Այ քարը շարունակ մեկ ընդակի համար դուրս չի եկել այ դաշտի սամաններից աջո խաղաց Հայրապետյան հա ասես մի տեսակ սումբուր մեկ անկալել ավելի լուրջ աջակցություն ներավակականի համար այս ստադիոնում որոշ երկրպագուների տեսանք ստադիոնում բայց այդքան էլ շատ չեն ինչպես երևում հարկում են գնդակ մեր ֆուտբոլիստները եւ Մխիթարյանը Դեպ շատ հետաքրքիր է որ ի սկզբանե Բեռնար Շալանդը Ռումյան Հովսեփյանին չէր ընդգրկել օնլայնված ցուցակում առաջնությանը մասնակցելու իրավունք եզրափակիչ փուլին հաջորդ տարի կկայանա Ասիայի առաջնությունը եւ եզրափակիչ փուլին 16 հավաքական է մասնակցելու եւ ֆեմի զախարված են Մխիթարյանը շատ գեղեցիկ գոլերին ակտիվ երկու լավ հնարավորություն արդեն ունեցան իսկ հիմա պետք է պաշտպանվել շատ լավ դարձ Ռումյան Հովսեփյանը Մկոյան դեպի Լևոն Հայրապետյանը Մխիթարյան շատ նուրբ գեղեցիկ ընդունեց գնդակը եւ նկատեց միացող Հայրապետյանին վտանգավոր է հարված դարպասի եւ գոլ Լևոն Հայրապետյանը բացում է հանդիպանաշիվը հայաստանի հավաքականի ուղղակի Հավաքականի կազմում դեռ ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել։ Ոյան, հարցս խլեց գնդակը, բայց հետո նորից այն հայտնվում է այդ մրցակցի մոտ, ես հուսալ որ նա այս գնդակին կհասնի, բայց չհասավ։ Այքար գնդակի համար Լևոն Հայրապետյանը կորցնում է գնդակը։ Ալեքս Եվ Հայրապետյան փոխանցում առաջ։ Ավելացված ժամ։ Կես րոպե լավ էլ խաղացին թիմերը, սա այն փոփոխության համար է փոխհատուցում մրցավարը փոխանցում։ Եվ անկյունային կլինի։